Քաղաքացիական դատարանը 2021-ին որոշեց, որ նման անձնագրով ավելի քան 120 արցախցի կարող են մասնակցել ընտրություններին։ Սակայն 2026-ին վարչական դատարանը որոշեց, որ այս անձնագիրը 070 ծածկագրով անձնագիրը նույնական չէ Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրին։ 2023-ին կառավարությունը արցախցիներին վերցրեց ժամանակավոր պաշտպանության տակ։ Դրանից հետո պաշտոնյաները սկսեցին մեկնաբանել, որ սա ընդամենը ճամփորդական փաստաթուղթ է։ Քաղաքացիական դատարանի Մարատ Եգանյանը հակադարձում է, որ 070 ծածկագրի վերաբերյալ նման իրավական կարգավորում ընդհանրապես գոյություն չունի։ Բոլոր տարբերակումները կամայական են, բոլոր տարբերակումները նույնիսկ խտրական մոտեցում է սահմանադրական այդ իրավունքի խախտում, այսինքն խտրականության բացակայության վերաբերյալ, այլ կերպ ասած, անձնագիրը, ինչպես դուք տեսնում եք, նշված է անձնագրում էլ հստակ քաղաքացիությունը Հայաստանի Հանրապետություն։ Այն բոլոր թեզերը, որ նման անձնագիրը տրամադրվել է զուտ ճամփորդության համար, իրականում որևէ աղերս չունեն իրականության հետ, որովհետև ճամփորդական անձնագիրը լրիվությամբ այլ փաստաթուղթ է եւ իր նկարագիրը նույնպես կառավարության որոշմամբ սահմանված է, հաստատված է։